Մերոնք GTM կայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարև ձեզ։ Այսօր իլերում են ռուս-ուկրաինական թնջուկի եվրոպաների, այսպես ասած, անհանգստությունների եւ բոլորիս անհանգստության կխոսենք նաեւ մարտի 1-ի հետ կապված, քանզի 3 մարտի 1-ն էր 2008 թվականին երկրի քաղաքական իշխանությունների ոչ օրինական կամ ոչ լեգիտիմ լինելը նրանց բերեց իշխանության պահելու մարմաջով ստեղծել մարտի 1-ի իրականությունը, ստեղծեցին ջարդը, կոտորածը, որպեսզի պահեն իրենց իշխանությունը։ Ես մարտի 1-ին, մինչև մարտի 1-ն էլ եղել եմ ազատության հրապարակում, մարտի 1-ի առավոտյան եղել եմ Ֆրանսիայի դեսպանատան դիմաց, եւ ինչպես ասում են, այբուբենա այից մինչև ֆ անցել եմ, եղել եմ այնտեղ։ Ուզում եմ այսօր խոսելով մարտի 1-ից մի պահ տեսնենք ինչ ունենք եւ ինչ ունենք այսօր։ Առավոտյան այդ ծեծ ու ջարդից հետո մարդիկ ցաքուցրիվ, չգիտեին մոլորված ինչ անեն, եկան հավաքվեցին ֆրանսիական դեսպանության մոտ, ֆրանսիայի դեսպանատան մոտ, եւ ուրեմն ես էի այնտեղ, ում հիշում եմ Օհանես Զեմիրջյան, երբ մեզ մոտեցան երկրու բարձրաստիճան ոստիկաններ, եւ մեկը դիմելով ինձ ասաց՝ դու խելքդ գլխիդ մարդ ես, այս մարդկանց այստեղից տար։ Բնականաբար մի քանի, այսպես ասած, ոչ հարգալից խոսքեր փոխանակեցի, թե այդ ինչ արեցիք դուք, այս ինչ հաց եք կերել դուք, ասացին՝ դե լավ, դուք կտեսնեք։ Ահա այդպես ճարտ ու խուրտ արեցին այդ ժողովրդին հենց սկզբից, այդ ժամանակ էր, որ մենք մահակները կամ ժողովուրդը վերցրեցին իրեն ոստիկանների ձեռքից մի քանի մահակ եւ սաղավարտ։ Այդ ժամանակ էր, որ պարզապես կանգնած տարիքով կանանց սկսեցին խփելը ոստիկանները։ Հաստատ ինչ որ բան օգտագործած էին, բոլորը գլուխները կախ, բոլորը չհասկանալով, այդ առաջի հարվածն էր, որ ստացան, եւ պատասխան ուրեմն վերցրեցին այդ մահակները ոստիկանների ձեռքից, սաղավարտները մի քիչ հետ քաշվեցին։ Առաջին հարվածին դիմադրեցինք։ Ավելին ասեմ, այնտեղ մի ինքեր, երբ ես ուզում էի առաջ թռչել, մոտեցավ ինձ, գլխարկը գլխին ասաց, մեր ջոկատի տղերքից էր պատերազմած, ասեց՝ ծուրիկ, կամերան քու վրա է ուղված, հանկարծ տեղից է չշարժվես, մնացածը մենք կանենք։ Այո, եւ տրելեբուսը փակեցին, այսպես էր։ Եվ այն մի երկու ամբեղսունակ ասում են, թե վայ տեսեք, Նիկոլ Փաշինյանն ասաց, սիրտս փառավորվեց, որ մահակը վերցրել եք, բան ոստիկանին ծեցել եք։ Այո, ասած, եւ լավ արեց։ Եվ որ ոչխարն է ասում, որ պիտի մարդկանց վրա հարձակվել, պարզապես կանգնած տեղը, չգիտեմ ինչ որ բարձր նախկին ոստիկանապետը իրեն թույլ տալիս, վայ Նիկոլը, Նիկոլը գուցե եւ չարիք է, բայց այդ պահին ձեր աչքն էլ անեց ու լավ արեց։ Ու ես էլ եմ ասում, ավելին պիտի արվեր, ցավոք սրտի այդ ժամանակվա ընդդիմության քաղաքական ղեկավարությունը չգնաց դրան։ Գուցե իրենք ճիշտ էին, ես սխալ, բայց ես կարծում եմ այդ պահին շատ կարճ պիտի վերջացվեր այս անփառոնակ իշխանության հարցը, եւ մենք այս ամենը չենք ունենալ։ Այնուամենայնիվ, իլերում են ոչ արժանապատիվ ոստիկանների, կային նաեւ արժանապատիվները։ Մարտի 1-ին Լիսկան հայտնի Սուրիկը Խաչատրյան, հա, կարծեմ, եթե ազգանուն չեմ շփոթում, գալիս է եւ այդ օպերայի հրապարակում իրեն թույլ է տալիս արտահայտություն, թե արես Երևանը մի տաղա չկար, էլի։ Այդ խոսքի վրա մի ոստիկանապետ, մի կարգին ոստիկանապետ սրա ծնոտին հակցնում է, ով նախկին բռնցքամարտիկ էր, եւ այսպես ասած մի կերպ ոտքի վրա կանգնած է մնում Լիսկան եւ կորչում գրողի ծոցը։ Ահա, այսպիսի թափթփուկներ էլ կային, այսպիսի տղերք էլ կային, եւ վատ եւ լավ ոստիկանապետ էլ կային։ Ասելս ինչ է, այն որ Սասուն Խաչատրյանը ՀԿՑ պետը այսօր, կամ չգիտեմ ինչի պետը, վերջը բարձրաձայն հայտարարում է, թե մարտի 1-ի հարցը բացահայտված է, մարտի 1-ի հարցը բացահայտված չէ, դա լկտի սուտ է կամ խեղաթյուրում։ Ասեմ ինչու, այն մարդը, այն փորձագետը, ով ոստիկանների եւ դատավոր կամ դատախազների հրահանգով կորցրեց ինքնաձիգները, որ կրակել էին այդտեղ, այդ ինքնաձիգները չկան, այդ մարդը, այդ փորձագետը փախած է, գտնվում է արտասահմանում։ 3-4 տարի է այս իշխանությունը այդ միանտեր, մի այսպես ասած, ծուրտիկ փորձագետի դեռ չի կարողանում ձերբակալել։ Բա էլ ինչն եք բացահայտել, ավելին, բոլոր նրանք, ովքեր
օգնեցին, որ այդ փորձագետը փախնի կամ հրահանգել էին, որ այդ փորձագետը այդ ապօրինություններն անի, դրանք դեռ աշխատում են ոստիկանությունում եւ ուժայիններում։ Էդ ի՞նչն եք բացահայտել։ Ինչ ծաղրացություն, ոչինչ էլ չեք բացահայտել։ Եվ եթե վարչապետը հայտարում է ըստ Սասուն Խաչատրյանի, որ բացահայտել է, կամ նայել են խփել կամ ինքն էլ է, այսպես ասած, օդ բաց թողնում։ Այո, դեռ չեն բացահայտել։ Դեռ այդ մարդիկ պատասխան չեն տվել։ Ավելին, Ստրասբուրգից Գևորգ Մանուկյան կար։ Այս տղայի ուրեմն ծեծեցին, աչքը հանեցին, հիմա մեկ աչքով է։ Գնացել է քաղաքական ապաստան խնդրել Ստրասբուրգում։ Այս տղան այնօր է ներկայացրել էր մենթարժեքը, մուսորի, աղբի լուսանկար, ու ասում էր, արա, այս սրանրայով, հայոյով էր, վերջին խոսքերով, ես Ավիանքը չեմ խրախուսում, դու դեռ կաս, դու էլ Facebook-յան էջ ունես, դու էլ մարդ ես, և ասում ես, սա են մարդն էր, ով ինձ ասում էր, Լեդի Հակոբի, չգիտեմ, Սասուն Միքայելյանի էսենի դեմ, եթե ցուցմունք տաս 5 րոպեից գնում ես տուն, չես սատկացնելու ենք, ու ասում ես սատկացրին, և միջև օրս դա պաշտոն ուներ, դա աշխատում էր ոստիկանությունում կամ աշխատում է։ Ես որակով եք մարդի մեկ բացահայտում, այո, մարդի մեկը բացահայտված չէ, համակարգը ձեր աշխատում է նույն որակներով, եթե այսօր Նիկոլ Փաշինյանը հրահանգի, նույն բանը պատրաստ են անել այսօրվա ոստիկաններից, նույնպես պետք է օրենք հարգող ոստիկան։ Այո, մարդը հանցանք է գործել, պիտի ձերբակալես։ Մարդու գլխին սարկող ոստիկանը դա աղբ է։ Այդ աղբին պետք է համակարգից դուրս քշել, որպեսզի դարձ լինի մնացածի համար։ Առայժմ դրանք դուրս քշված չեն, և մենք պարզապես ուխտին նստած կուզեկուզ ենք անում։ Իդեպ, այս տղային Գևորգ Մանուկյանին բոլորը մի կողմ ենք ցել, գուցե երբեմն հայհոյում է, բայց այս մարդը ոչ փաստաբան ունեցավ, ոչ օգնություն ունեցավ, այն Հակի Ջանգիրյան Գագիկի օգնական, հիմա Հակի իրավաբան Արմեն Խաչատրյանը խապեց, քցեց, $500 փող վերցրեց, գործերը չուղարկեցին, և այսպես շարունակ։ Դեռ այս իրավիճակը ակնհայտ է ու ոչինչ չի փոխվել։ Նույնպես որ առայժմ իմիտացիաններ են, ինչպես ես ասացի, անհաղթ ակրորի պես օրվա իշխանությունը կամ իշխանության ղեկավար վարչապետը հալավոր ծղրտում է, ծուղրուղ է անում, դեռ ոչինչ չի փոխվել։ Դեռ մարդիկ, այսպես ասած, չեն ստացել այն, որ կոչվում է արդարություն կամ արդարադատություն։ Սա մարդի մեկի հետ կապված։ Իդեպ, շնորհակալություն բոլոր են մարդկանց, ովքեր երբեմն աջակցում են մեր ծրագրին, իմ ծրագրին, ամառական չեմ կարող բոլորի շնորհակալություն հայտնել, հաճախ նաև տեխնիկական հնարավորություն չկա, որքան էլ որ դուք շատ չեք, բայց այնուամենայնիվ շնորհակալություն ձեր աջակցությունները ինձ համար իրոք շատ կարևոր է, որպեսզի այսպես այս կոծկվող ճշմարությունների մասին գոնե ես այստեղից նստեմ ու բարձրաձայնեմ։ Իսկ ովքեր դեռ չեն հասցրել բաժանորդագրվել մեր ծրագրին, խնդրում եմ բաժանորդագրվեք, ձեր բաժանորդագրվելը ևս շատ կարևոր է մեր ծրագրի, մեր լինելության, մեր գոյության համար։ Այսքանը, հիմա շարունակենք ռուս-ուկրաինականի թնջուկը։ Հիշաչար իհարկե պետք չէ լինել, բայց պետք է հայոցյան մեջ է ամեն ինչ լավ երևում։ Երեք եվրոպաները մի ծափահարում էին, մի վայ աման ազատ Ուկրաինան, իհարկե Ուկրաինան պիտի ազատ լինի, և իհարկե փառք ուկրաինացի ժողովրդին, որ զենք է վերցրել և իր կռիվն է անում, իր ազատության կռիվն է անում, քաղաքական ստահակները այդ երկրի բերեցին, այդ երկիրը հասցրեցին նրան, որ Ռուսաստանը ճարը կտրված մոտեցավ ու հարձակվեց ուրեմն Ուկրաինայի վրա։ Սա է, քաղաքական իշխանությունները, եթե լինում են անհաջողակ, չստացված ինքնադրսևորման խնդիրներ ունենում, ստանում են Ուկրաինայի կամ Հայաստանի իրավիճակը։ Հիմա Հայաստանին կգանք, տեսեք, հրաշալի էր, ազնիվ էր, հուզիչ էր, ամբողջ Եվրոպան ուզում է օգնել Ուկրաինային, բայց էլի ու էլի գանք մեր կոտրած աշտակին, 15 թվականը միջև ցեղասպանությունը, այս խեղճ ժողովուրդը, Խրիմյան հայրիկի հետ ձեր-ձերի բռնած, գնացին, ուր ասես չասան, հետո Խրիմյան հայրիկը հայտնի ասույթն ասաց, երկաթե շերեփ է պետք, մերը տղտե շերեփ էր, մեզ բան չտվին, ինչ որ լցրեցին, ծակ էր, թուլացավ, ծակվեց ու գնաց, Եվրոպաները լռեցին,
Aman աշխարհով մեկ ձայն բարձրացրին, բայց լրացին, մեզ կոտորեցին, 1.5 միլիոն քսեցին անապատներ ու եղեռնազարդ եղանք. 100 տարի ցավոք սրտի լաց ենք լինում, 100 տարի պետք էր երկիր սարքել, չկարողացանք, դեռ չենք կարողանում. Նույն արցախյան պատերազմի ժամանակ, վերջին 44 օրյայի մեր դժբախտ պատերազմը, որ տեղի ունեցավ, Եվրոպան դարձյալ դրսից մի երկու, այսպես ասած, կիսավորցակած ծղրտոցներ էր հանում, ադեբա, բայց երբեք այս հանգի ձայն չբարձրացրեց, որ այս մարդիկ, Արցախը, ի հայերի պատմական հողն է, այդտեղ հայեր են ապրում, որ խորհրդային միության տարիներին դա բռնակցվեց, դա միշտ եղել է Հայաստան. Այս ժողովրդին կոտորում եք բնիկներին, մենք հո երկվոր չենք շատերի նման, բայց Եվրոպան լռեց. Եվրոպային դա չէր հետա, Եվրոպան էստեղ այդ շահը դեռ չուներ. Այ իր այդ գործակալական ցանցերի, գենդերային, էսի ենի, համասեռամոլների, կազմակերպությունների բանի միջոցով քանդում է այս երկիրը. 14 տարեկան կամ 11 տարեկան աղջիկ երեխա բերում են ինչ-որ տականքներ, բեմականացնում են օպերայի հրապարակում, որ ես աղջիկն ասում է, ես ուզում եմ տղա դառնալ, այն տղանից ես աղջիկ եմ ուզում դառնալ, մի խանգարեք ինձ մարդիկ, ահա այսպիսի ստորություններին փող է տալիս Եվրոպան, ձայն չանեց, երբ բնիկ մի ժողովրդի, այսպես ասած, նորից մի մեծ մասին տեղահանեցին ու նորից մեկ խնդիր ունեցանք. Հիմա Եվրոպան ուզում է աջակցել ուկրաինացի ժողովրդին, և դա այն դեպքում, երբ լավ է հասկանում իր մեղքի բաժինը. Լավ է հասկանում, որ երբ իրենք խառնեցին, հասցրեցին նրան, որ միջուկային մարտագլխիկները եկան հասան Եվրոպա, Ռուսաստանը իր շահերից ելնելով չի հանդուրժելու դա. Արեցին, հիմա էլ ասում են, մենք ձեզ հետ ենք, մենք հիմա ձեզ Եվրոպա կմտցնենք, չգիտեմ ինչ կանեք. Այն երեխեքի այդքան զոհերի պատասխանը Եվրոպան ոչ 15 թվականին տվեց մեր միլիոնակեսի, միլիոնուկեսի, երբ հույս էր տալիս, Վիլսոնյան իրավարար վճիրեր գրում, չգիտեմ ինչեր էին մեր աչքակոխում, որ գան պրկեն, անունով, անունը կար, ամանում չկար, նույնը այս պահին Ուկրաինայում է, սա է դժբախտությունը. Եվ վերջապես գանք մեր իրականությանը, չգիտեմ, Եվրոպա մետներ և Ռուսա մետներ. Ես նախորդ հաղորդման ասացի, երկուսիդ էլ մետեղ ասում, հա, գետինը դնենք, պրծնենք, ես ինչ տխմարություն է, բայց եկեք հասկանանք, էլի, հիմա տեսեք, այդ որ ասում են, Ռուսը չարիք է, Ամերիկան բարիք է, կամ ասենք չգիտեմ, Եվրոպան բարիք է, լավ, այդ բարիքը իրենք ստեղծեցին, մենք ունեինք ժամանակ կամ ունեցանք տարիներ, մենք ստեղծեցինք այդ բարիքը, ինչ է, Պուտինը Քոչարյան Ռոբերտին ասում էր, գնա մի բարևի համար մարդ սպանի, թե ասում էր, ուսուցչին ընտրակեղծարար սարքի, թողին ներքնաշորի մեջ ուսուցչուհին, չգիտեմ, քվեաթերթիկ պահի բերի կեղծի, է մենք ենք սարքել, Պուտինը մեզ դա ասում էր, կամ Եվրոպան ասում էր, չէ, կամ հիմա այսօր, այսօրվա իշխանությունը, այսօրվա իշխանավորը, չգիտեմ, սեփական չարությունից ելնելով կարող է, չգիտեմ, ասենք Նիկոլ Փաշինյանը որոշի մեկին էլ ասֆալտին փռել տակ, գալիս են մի, չգիտեմ, որտեղից են գտել, մի Սայաթ Շիրինյան են գտնում, հերոսացնում, պարկաստում, վերջում պարզում է, որ չգիտեմ, սրճեպ է գողացել, կամ գողացել է, թե չէ, պատկերացնում եք, թե ինչ. Այսինքն, մենք ենք մեր բարքերը ստեղծում. Եթե այդքան ուղեղ չունի ոստիկանությունը և չգիտի ինչի համար է ձերբակալում, կամ եթե քաղաքական ղեկավարությունն ասում է, մի հատ այդ Սայաթին մրութը քարերին քսեք, ինչին ինքը գուցե և արժանի է, բայց դա չպիտի լինի այս որակով ու այս տեսակով, որ վերջում ծիծաղատեղ դառնանք. Մեզ, չգիտեմ, Պուտինն ասում է Նիկոլ Փաշինյան, այսպես արա, սեփական կրքերիդ հագուրդ տուր, թե Բայդենն է ասում կամ Օբաման, ոչ, մենք ինչպիսի, այսպես ասած, բարքերով փորձում ենք առաջ գնալ ինչ ազնվությամբ, այդ ազնվությունն էլ տեսնում են մարդիկ, կամ այդ անազնվությունը, ոնց կուզեք ձևակերպենք, ժամանակին ինչա, այդ 20-30 տարին ասում էին դուք ձեր բանակը լափեք Սերժիկ ու Ռոբիկ, ձեր սպային տարեք գործակալ դարձրեք, ընչազուր կարեք, փող աշխատեք, զինվորի հացը կերեք,
ասում է, ինչ է, դե ցարքեիք, մենք ենք այդ բարքերը դնողը, մեզ հետ ով է ասել, որ դուք վայրի ապրենք, եթե Ռուսաստանը ապրում է իր կանոններով, մենք էլ կարող ենք մեր բարոյականությամբ ապրենք, այդ ինչու էիք տեղ տալիս տարբեր, այսպես ասած, հետևատուններին բերում Հայաստան, խմբեր ստեղծում, դուք, մենք, մեզանից մեկը, չգիտեմ, դրանց անունները տարբեր են, Այսօր մեկը Եվրոպային է ջատագում, վայ աման, տեսեք էսա փրկությունը, ախրմարտությունը, բանը, ազնվությունը։ Այդ Եվրոպան լրեց բիբլիական ազգը, Մասիսի փեշերին ծվարած, մեզանից սկսվեց, չգիտեմ, նաև Եվրոպանները, երբ աշխարհ չկար, աչք փակեց, երբ մեզ բնորանում մորթում էին։ Այսօր բոլորը դարել են Եվրոպապաշտ կամ, չգիտեմ, ռուսապաշտ։ Երբ մարդիկ տեսան, որ մենք ինքներս մեր երկրի հանդեպ չունենք Այն հարգանքը, սերը, որ պիտի ունենանք, աչք փակեցին, մենք ենք մեր բարքերը ստեղծողը և այդ ոչ ոք մեզ չի ասում, այսպես ստեղծեք, կստեղծեք ձեր տան կանոնները, կլինի դա պարկեշտ, տունդ կլինի պարկեշտ, չի լինի ձեր ստեղծածը պարկեշտ, կլինի այն, ինչ որ մենք այսօր ունենք, մեղմ ասած կիսաբարոյական էլ չի, չգիտեմ ինչ ունենք, ինչ ենք ստեղծում այս որակներով և այս ձևերով։ Մենակ թողնելով են մարդկանց, ովքեր տարապեցին մարդի մեկին, մենակ թողնելով են մարդկանց, ովքեր տարիներ շարունակ, այսպես ասած, զավակներ զոհեցին հայրենիքի համար, խեղճ ու կրակ թողնելով շատերին։ Այս բարոյականությամբ երկիր չի կարող լինել, ուզում է Եվրոպա լինի, ուզում է Ռուսաստան լինի։ Ի դեպ, շատ հետաքրքիր էր թուրքերի Արձագանքը Թուրքիան ասաց, թե ես չեմ կարող մինչև վերջ իմ հարաբերությունները խզել Ռուսաստանի հետ, բա մեկը պիտի լինի միջնորդ։ Նման աղվեսություն թուրքերն արեցին նաև 41 թվականի, այսինքն հայերենական պատերազմի ժամանակ, սկզբից դաշնակից լինելով Գերմանիային, հետո հենց Գերմանիան պարտվեց մի քանի ժամ առաջ պատերազմ հայտարարելով Գերմանիային։ Սա է թուրքերի վիճակը։ Հիմա նույն աղվեսությունն են անում, ինչու, որովհետև ամերիկյան վարչախումբը կամ եվրոպաները ասում են, դե հիմա կողմնորոշվի այդ տղա, դու ով ես, և հերթական անգամ փորձում է, այսպես ասած, պոչ խաղացնել Թուրքիան, Թուրքիայի քաղաքական իշխանությունը, թե բա մեկը չլինի, եթե միջնորդի կարիք չկա, եթե պետք լինի Բայդենը կզանգի Պուտինին կամ Պուտինը կհերաձայնի Բայդենին և նրանք հեռախոս կվերցնեն ու կխոսեն։ Անցավ թուրքական այդ խաղեր տալու հնարավորությունը և հիմա Թուրքիան պիտի կողմնորոշվի կոնկրետ խոսք ասի։ Եվ կարծես թե կողմնորոշվում է, հիմա էլ Եվրոպային է մեղադրում, ասում է, բա մեզ ինչու չէիք ընդունում Եվրոպական միության մեջ, երբ այսքան դիմում էինք, ինչ ամեզ էլ պիտի կոտորեն, որ ընդունեք, պետք է ասում ենք, խեղճ Թուրքիա։ Ահա այսպիսի զարգացումներ են, մեր խնդիրը էլի ու էլի մնում է այս զարգացումների մեջ ճիշտ դիրքորոշվել, ճկուն լինել, որովհետև չկա չարիք առանց բարիք, երբեմն նաև այդ չարիքի արդյունքում ինչ-որ նոր հնարավորությունները ստեղծվում, նոր ճանապարհների բացման համար։ Ինչպիսի վարքագից կդրսևորի, կդրսևորի արդյոք ճկունություն Հայաստանի իշխանությունը, չգիտեմ, ես երբեմն այս պահվածքը հայոց իշխանավորների այսպես մեղսունակ են, թե չէ արդեն չգիտեմ շատ հաճախ։ Հիմա այս պահին այս լրությունը կամ այս զգուշավոր լրությունը գուցե տեղին է։ Հուսանք, որ այլ հարցերում, որովհետև Ռուսաստանը վերջացնելով ուկրաինական հարցերը, շրջվելու է Կովկասյան հարցերին, պիտի ուշադիր լինի, երկրի քաղաքական իշխող ուժը պիտի իր բարձունքից իջնի, խորհուրդ հարցերի գոնե են մարդկանց, ովքեր գիտեն, մենակ չփորձի անել մի հերթական տխմարություն, ինչպիսին ունեցանք, ինչի արդյունքում ունեցանք 44 օրյա պատերազմ։ Այսպես շատ ավելին այս մասով ես ինձ թույլ չեմ տա ասելու, բայց ուշադիր եղեք, իսկ մենք կհանդիպենք, առողջ եղեք։